Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են տեսնելու, թե վերջապես ինչ զարգացումներ են լինելու և ինչպես է ավարտվելու հատկապես Գոռի ու Սառայի սերը, քանի որ Սառան ասեց Գոռի երեսին այնինչ մտածում էր, հեռուստադիտողները կարծում են, որ Սառան շատ ճիշտ արեց և մեղավորը Գոռն էր, որ Սառայի սերը իսկապես չընդունեց այնպես, ինչպես զգում էր։ Սառայի մեջ այնքան բան կար կուտակված, որ չկարողացավ իրեն պահել ու ասաց նրանց դեմքին այնինչ մտածում էր, սակայն Գոռի հանդեպ նրա սերն այնքան մեծ է, որ ժամանակի ընթացքում հաստատներելու է ու մոռանալու իր վիրավորվածության մասին։ Էլկան գնաց Արմանի տուն, հավանաբար հայրը լսեց ողջ ճշմարտությունը, ինչ Էլկան ասաց Արմանին ու իր որդու սիրո համար գնաց ու հանձնվեց և տվեց ինքնախոստովանական ցուցմունք, իսկ թե ինչ տեղի կունենա Արմանի հետ այդ ամենից հետո ցույց կտա ժամանակ։ Սառայի խոսքերից Էլկան կարծես արթնացավ և որոշեց Արմանի կողքին լինել ու նրա հետ հաղթահարել այս դժվարությունը ևս։ Արդյոք Արմանը կընդունի Էլկային ու կհասկանա նրան այս ամենից հետո, թե իր մեջ կգտնի ուժ, որպեսզի Էլկայից հեռու մնա, չնայած Սարոյանը Արմանին վստահում է իր հարազատ որդու նման։ Գրեք ձեր կարծիքները, իսկ մենք Գյումրեցու հետ կպարես։ Ով ես դու ու ինչ ես անում ստեղ։ Շատ լավ է, որ նշանածի տունն է։ Ես հենց քեզ էլ ման էի գալիս։ Այ հենց դու էլ ինձ պետք ես։ Լսի, ես տեղ ինչ կա չկա լրիվ խառնել եմ։ Ու չեմ գտել եմ ինչի համար որ եկել եմ։ Այսօր դիմահարդարվելու ընթացքում այսպես նայում եմ հայելու մեջ, ասում եմ լավ, ինչն է պակաս, ինչ որ մի բան այն չէ, հետո հասկացա, որ ես սեպտեմբեր ամսից սկսած, իբր մեծ ողբերգություն է, էլի, չեմ օգտագործել highlighter կապված նկարահանումների հետ։ Դե չի կարելի։ Ու ինչ եմ ուզում ասել, այսօր այդ բոլոր ամիսների տեղը հանել եմ ու եթե հանկարծ փողոցում տեսնեք, որ ինչ որ մի լույս կուրացնում է ձեր աչքերը, իմացեք, որ իմ highlighter-ի փայլն է։ ասենք նենց ենք ժպտում, իբր նորմալ է, էլի։ Ինչ որ բան այն չէ, այո։ Եկեք ես հովին կանգնեք։ Ու ես բոթասներով ինչ իմանայի, որ ձյուն կգա։ Ոնց ապոկներով կմնայի։ Ժողովուրդ, ուրեմն քայլելով տուն էի գալիս, մեկ էլ ամեն ինչ վայրկյանների ընթացքում տեղի ունեցավ, չհասկացա ոնց, ուղղակի զգացի, որ ինչ որ մեկը ինձ գրկել է, ու թշերս պաչում է անդադար, չեմ էլ կարողանում sense փոքր մի հատ տեսնեմ ուղղա, մի խոսքով մի շոտ ջիգարով կին էր, այնքան պաչեց, նենց բաներ ասեց, անկեղծ ինձ 3 տարեկան երեխա է զգում, որովհետև երեխու պես սիրում էր։ Շնորհակալ եմ շատ այս էմոցիաների համար։ Բարի արևոտ առավոտ։ Երևանում իսկական գարուն է։ Իմ սրտում էլ է գարուն, որովհետև այսօր եկել եմ նկարահանման ու ձեռքիս ոչ մի տոպրակ չկա։ Առավոտից մինչ երեկո նկարահանումներ են լինելու, բայց ես ունեմ ընդամենը 1 տեսարան, գնամ խանգարեմ ու հետ գնամ տուն։ Ժողովուրդ, իրականում երբ Երևանում տուն էի փնտրում, դե նայում էի, որ այն վայրին մոտիկ լինի, որտեղ հիմնականում նկարահանումները կատարվելու են, բայց այս 5 ամիսների ընթացքում երևի ընդամենը 2 անգամ եմ ոտքով եկել աշխատանքի։ Իսկ այս մազը միշտ այսպես օթում է։ Ու մենք միշտ տեսարաններից առաջ փորձում ենք իրեն սանձել։ Չի ստացվում։ Դե լավ, գնացի, գնամ խանգարեմ։
Քանի դեռ շնորհավորանքներ չեք գրել, ասեմ, որ սա ընդամենը նկարահանում է։ Նախորդ ստորին շատ լավն էր, ուղղակի ափսոս ֆիլտր էի օգտագործել ու MI դեմքն ամբողջովին փակվել էր։ Այ դրա համար կնկարեմ քեզ Ադրինե ջան առանց ֆիլտրի։ Այո։ Մենք չունենք նման կոմպլեքսներ։ Այնպեսին է, ինչպեսին էկրանը։ Միշտ։ Լավ, Իսկ դուք գիտեք, այս քանի տեսարանը մնացել է։ մեզ բաժանեց։ Առանց դել էս գալիս խանգարում եմ։ Ուր գնաց։ Դուք գիտեք, այս քանի տեսարանը մնացել է Սուրնանը։ 16։ Դու մտածի, ես մի քանի տեսարան եմ ունեցել, հիմա էլ ազատ։ Այո, ես երեքանից ծանր գրաֆիկով աշխատում եմ։ Սիրով ձեզ համար։ Մի հատ տեղը հանեմ, էլի։ Սրտի դարդեր է։ Հա, ջանից դարձ։ Զուտ ֆիլտրում ֆիլտրի։ Մենք իրականում ավելի լավից ֆիլմ։ Չպատկերացի բոլոր, տոնց սպորտոց բանկս։ Ես էլ մերեմ եմ։ Շատ եմ քեզ խանգարել ասոր։ Ինձ չէ, Ռեբեկային է։ Լավ։ Ես հիմա կարող էի ինչ-որ միտեղ Իսպանիայում կամ Ֆրանսիայում նստած իմ համար հանգիստ կյանքը վայելել, բայց ոչ։ Օժիտս հավաքել եմ կրկին եւ եկել եմ նկարահանման։ Իսկ դուք ասում եք դուրս ես եկել սերիալից, դուրս ես եկել սերիալից։ Տեսակ որ դուրս չեմ եկել։ Թողես մենակ իրանք որոշումներ կայացնեն։ Ինչ ասկա։ Իմ կյանքում բան չի փոխվում, ես էլ նկարահանման եմ, փոխվել է միայն location-ը։ Այգում ենք, հաճելի է։ Այսքանը։